Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հեռուստադիտողներն հիացած են Աբոյի դերակատարի խաղով։ Ինչպես է երևում, որ տնեցիք լրիվ հիմար են, չեն հասկանում, որ բժշկի նշանակած դեղերից չի կարող ընկնել հալյուցինացիայի մեջ, ինչի՞ չեն տանում ստուգման, որ հասկանան ինչից են նման վիճակի մեջ ընկնում, մարդուն մեղադրում են այն բանի մեջ, որ ինքը չի արել և չեն էլ ուզում պարզել, թե ինչ է կատարվում իրենց հոր հետ։ Նարէն իր պահվածքով և ծնողի նկատմամբ հարձակողական ու անհարգալից արտահայտություններով շատ վատ օրինակ է երիտասարդ աղջիկների համար։ Այս ընտանիքին ավելի շատ հետաքրքրում ա, թե Նարեին ով ա տարել բժշկի, քան Սաքոյի վիճակը։ Սաքո ջան, մեղքերը մաքրելու միակ միջոցը դա Հիսուսն է։ Հայկ ջան, մազերդ թեթևացրու, նենց շատ ավելին էր սազում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Հեռուստադիտողները սպասում են հեռուստասերիալի հանգուցալուծմանը։